Ինչի պիտի իմանայի։ Ինչի պիտի իմանայի։ Ինչի պիտի իմանայի։ Այսինքն դուք ժողովուրդ եք ներկայացրել, դուք կազմակերպ ում եք ներկայացրել, որ պիտի իմանայի։ Կուսակցություն ենք եղել ու ընտրությունների ժամանակ 90% ուշադրությունը մեր վրա էր, անհնար էր 90% ուշադրություն ձեր վրա էր, գնայիք ընտրվեիք։ Փողեր չբաժանեիք, կգնայինք Ո՞վ էր բաժան, ինձ եք ասում։ Արայիկի միջոցով, Արայիկին, Ես ոչ մեկի միջոցով փող, որևէ մեկը չի կարա մեղադրի փող բաժանելու մեջ։ Չէ, մի վայրկյան։ Ես ուրեմն Ղարաբաղի հետ կապված իմ բոլոր հայտարարությունները եղել են, որ ժողովուրդը պետք է ազատ կամարտահայտության հնարավորություն Չի եղել, հեսա կասեմ Չի եղել, չի եղել, Կարևորագույն հարց եմ տալիս, Հայաստանի Հանրապետության անվտանգությունից է ելնում։ Այո։ Հիմա մի վայրկյան, ասում եք Հայաստանի Հանրապետության անվտանգության գլխավոր երաշխիքը դա լեգիտիմությունն է, ճիշտ եմ հասկանում։ Հիմա նայեք, Արցախի հարցը Մինսկի խումբը լուծարել եք, արանքից հանել եք։ Ադրբեջանը ինքը պահանջ է դնում, ընդ որում հիմնավորում միջազգային, ըստ միջազգային իրավունքի։ Պահանջը ինչումն է, ասում է, բանը Ադրբեջանի փախստականները պետքա վերադառնան։ Ում դեմ է դնում պահանջը։ Պահանջը մի Ում դեմ է դնում։ Մի վայրկյան, պահանջը համենայն դեպս երբ որ հայտարարում Համենայն դեպս չի, մեր օրակարգում տենց հարց չկա, մի եկեք ստույգ բաներ Չէ, ինքը ասում է, Այ իր ասելով չի։ Իր ասելով չի։ Հիմա դուք կարող եք այս Այ իր ասելով չի, դու ինչ ես եկել այստեղ ադրբեջանական նարատիվներ տանում։ Իր ասելով չի։ նարատիվները դուք Իր ասելով չի։ Բայց մի քիչ ցածր խոսացեք։ Դե մի եկեք ցածր։ Ձեր դեմը ոչ սեժ կա, ոչ Քոչարյան, որ տենց կեղտում խորոց ունի, դուք էլ մատ թափ տաք։ Դու դե մատ վրա թափ չտա։ Մի եկեք այստեղ ադրբեջանական Ադրբեջանի նարատիվները ասում եք Արցախը չեն կառուցել։ Ում ասել։ Այո, չեք կառուցել, չեք կառուցել։ Ես դուք եք կառուցել, 5 թալանել եք։ Ռադը քաշի, հապալի մեկ։ Բացվեք, բացվեք։ Պարոն Փաշինյան, ես իջել եմ, որ Հանգիստ, մի հատ հանգիստ։ Մի հատ հանգիստ, մի հատ հանգիստ, մի հատ հանգիստ։ Հանգիստ։ Մի հատ հանգիստ։ Մի հատ հանգիստ։ Մի հատ հանգիստ։ Ուրեմն ես ասում եմ, բայց ասում եմ հետևյալը։ Բայց ասում եմ հետևյալը։ Հանգիստ մի հատ, հանգիստ ասում եմ։ Հələ ուշադիր մի հատ, լսեք մի հատ։ Ուրեմն ասում եմ հետևյալը և բացատրում եմ։ Այս Ղարաբաղի պսևդոէլիտաները թռած են այստեղից գնան ընդհանրապես։